Լսեն, թող ասեն, որ իմանան, ամսից ավել հերթի մեջ գիշեր ցերեկ դիմանան, որ գրանցվեմ, թուղթ ունենամ իբր որպես փախստական, Արցախից եմ արմատներով, իսկ Արցախն էլ հայկական։ Եկավ հերթս վերջապես, մոտեցա պատուհանին, ուզեց անձնագիր, ծննդական, ես էլ տվեցի, բզբզաց, բզբզաց, մեկ էլ ասի՝ ինչ, ինչ, անձնագիրդ առաջի ստացել ես Հայաստանից։ Յանեմ կապ չունեմ, կապ չունեմ Արցախի հետ, յանեմ չեմ ծնվել, չեմ ծնվել Արցախի մեջ, կյանք չեմ դրել հողի մեջ, յանեմ չեմ ապրել։ Նենց եք անում, որ զզվեմ, նենց եք անում, հրկիզվեմ։ Զրկել են ինձ թուրքերը իմ հողից իրականում, հիմա էլ Հայաստանում որոշներն են ինձ ստիպում, որ մոռանամ, ուրանամ իմ անցյալն, ապուպապիս, հոգեպես եք ինձ ջարդում, աղ եք լցնում վերքերիս։ Ինչքան էլ որ ես ապրեմ, կոչվելու եմ արցախցի, շատ շատերին հարգեցի, շատերին էլ ծալեմ։ Դուք ծնվել եք որպես վախ ու ծնում եք մեր մեջ վախը, խաղացել եք դուք ձեր խաղը, տանում տալով իմ Արցախը։ Всё.